Այսօրվան նյութը, ուրեմն բուդդիզմի մասին է, բուդդայական գրոնին մասին է, որ նախքան Քրիստոս արդեն 3-րդ տարուն հրճակված է պետական գրոն իրենց քաղաքին մեջը, անշուշտ հիմնված է Հնդկաստանի մեջ և տարածված է Բուրմա, Թայլանդ, Սինգապուր, Չինաստան, Ճապոն, Կորեա, Վիետնամ և այլ երկիրներ, Հանգիստ ժողովուրդը շնորհիվ իր գրոնին յուրաքանչյուր Բուդդա և գրիվ չունի, ինչպես որ մահմեդական աշխարհը ունի, և այս գրոնը հիմնված է նախքան Քրիստոս 5-րդ-6-րդ տարու ընթացքին, և այսօր համաշխարհային գրոններեն ամենեն հին գրոնն է համաշխարհային, ինչպես մահմեդական գրոնը համաշխարհային է, քրիստոնեությունը համաշխարհային է, այնպես էլ բուդդայական գրոնը համաշխարհային է։ Ինչ գիտենք բուդդային մասին։ Ես անշուշտ առաջին հերթին գուզեմ անոր ծագման մասին խոսել, և բուդդան շատ գեղեցիկ խոսքեր ունի փիլիսոփայության հետ կապված, մարդկային հոգևոր կյանքի փարգավաճման առավելության հետ։ Նախ, բուդդան իր անունը չէ, բուդդա կնշանակե լույս, լուսավորություն, լուսավորյալ, փուն անունը արքայա Սիդդարթխան է։ Ինչպես սկսած է իր գրոնին սկիզբը հաստատել, տնել, տեսած է հիվանդ ձերունի և տեսած է նաև ճգնավորներ, և այս երկուքը պատճառ եղած է, որ ինքը արքայա Սիդդարթխանը հերանա մարդոց մե, և մտածած է ինչպես գրնա ինքը պայքարիլ, որ մարդիկ չձերանան և դանչանքներու չեն տարգվին, ինչպես գրնա դանչանքները այլ խոսքով ազատվիլ, ադոր գերբերում մասին սկսած է մտածել, և 29 տարեկան եղազադենը ցկած է իր ընտանիքը, իր դունը, պալատական կյանքը, որտև ինքը հարուստ միջավայրի մեջ են կուկար, և կացած է անդարիմը մեջ ձարի մտակ, և այդ ձարը կյանքի իմաստը և փրկության միջոցը եղավ, և այդ ձարին դակն է, որը սկսավ խորհրդածություններ կատարել, այլ խոսքով պայծառության հասավ, բուդդա դարձավ, լուսավորվեցավ, և 40 տարի քարոզեց և ունեցավ հետևորդներ, և 80 տարեկանին ինքը նաև հիվանդ եղավ, անհանգստացավ, և մարմինը հանցնեցին գրագին, այսինքն թիագիզումի։ Կաղապարը անշուշտ թուն բուդդայական գրոնին հոգիներու վերամարմնավորումն է, այսինքն նորեն մարմին գարնեն հոգիները, մարդուն մահեն հետո։ Նախքան բուդդայական գրոնին վարդապետության մասին խոսիլը, ես նախ կուզեմ ընդհանուր գիծերու մեջը բուդդային մասին կաղապար մարդիկ կազմեն, թե ինչ կկարոզեր բուդդա։ Իր խոսքերեն գուզեմ կիչմը կաղապարներ դալ ցեզի։